Բարև, ես Հայկն եմ, ապրում եմ Արարատի մարզի Արալեզ գյուղում և սովորում եմ Արալեզի միջնակարգ դպրոցում։ Հայ երգի ակունքները նախագծային աշխատանքի շրջանակներում այսօր կխոսենք Կոմիտասի մասին։ Դե ինչ, սկսենք։ Կոմիտասում իրական անունը Սողոմոն Սողոմոնյան էր, ծնվել էր 1869 թվականի սեպտեմբերի 26-ին Օսմանյան կայսրության Քյութահիա քաղաքում։ Մանուկ հասակում նա կորցրել էր ծնողներին։ 12 տարեկանում նրան ուղարկեցին Էջմիածին, որտեղ նա սովորեց Գևորգյան ջեմարանում և կրթվեց որպես հոգևորական։ Այստեղ էլ նա ստացավ Կոմիտաս անունը։ Կոմիտասը ունեցել է բացառիկ երաժշտական լսողություն։ Նա շարունակեց ուսումը Գերմանիայի Լայպցիգի համալսարանում, որտեղ ուսումնասիրեց եվրոպական դասական երաժշտություն։ Վերադառնալով Էջմիածին, նա սկսեց ակտիվորեն ուսումնասիրել և հավաքել հայ ժողովրդական երգերն ու նվագները։ Կոմիտասը դրանք մշակեց, գրի առավ ու ներկայացրեց համաշխարհային լսարանին, պահպանելով դրանց ազգային ոճը։ Նկարում պատկերված է Կոմիտասի երգչախումբը։ 1899 թվականին, երբ նա վերադարձավ Էջմիածին, իր նախաձեռնությամբ կազմեց գեղարվեստական երգչախումբ։ Այդ երգչախումբը բաղկացած էր երիտասարդ հոգևորականներից և աշակերտներից։ Կոմիտասը անձամբ էր նրանց ուսուցանում դասավանդելով եվրոպական և հայկական բազմաձայնություն, երգեցողության տեխնիկա և երաժշտական նոտագրություն։ Նրա գլխավոր նպատակը չէր պարզապես երգել, այլ ստեղծել բարձրարվեստ կատարումներ, միավորելով ժողովրդական մեղեդիներն ու դասական ձևերը։ Կոմիտասի երգչախումբը ոչ միայն հանդես եկավ տեղական համերգներով, այլև ելույթ ունեցավ Թիֆլիսում, Բաքվում, Բեռլինում և նույնիսկ Փարիզում, հայկական երգարվեստը ներկայացնելով համաշխարհային լսարանին։ Կոմիտասը և Հովհաննես Թումանյանը մտերմորեն կապված էին մշակութային և ազգային գաղափարներով։ Նրանց կապը հատկապես դրսևորվեց վերնատար շրջանակում, որը Թումանյանի շուրջ համախմբված հայ մտավորականների հավաքատեղին էր Թիֆլիսում։ Այս միջավայրում Կոմիտասը հաճախ էր շփվում Թումանյանի և ժամանակի այլ նշանավոր գործիչների հետ։ Բացի այդ, նրանք երկուսն էլ ծնվել էին 1869 թվականին, որի մասին առաջին անգամ խոսել է Պարույր Սևակը իր «Անդռելի զանգակատուն» պոեմում։ Նկարում պատկերված է, որ Կոմիտասը հյուրընկալել էր վերնատան հավաքույթներից մեկին։ Կոմիտասը իր կյանքով ու գործով վառ վկայություն էր այն ճշմարտության, որ երաժշտությունը պարզապես հնչյունների շարան չէ, այլ ժողովրդի հոգու լեզուն։ Նա նվիրեց իր ամբողջ էությունը հայ երաժշտության վերածնմանը, դարերի խորքից վեր հանելով մոռացված մեղեդիներն ու դարձնելով դրանք անմահ։ Բայց նրա սիրտը չդիմացավ այն ցասմանն ու ցավին, որ բերեց Մեծ Եղեռնը։ Եվ թեև նրա ձայնը լռեց, նրա ստեղծած երաժշտությունը շարունակում է խոսել նրա փոխարեն, լաց լինելով, աղոթելով ու հպարտորեն հնչեցնելով հայ լինելու ուժը։ Կոմիտասը միայն անց չէ, այլ խորհրդանիշ մեր մշակույթի, մեր ցավի, մեր ուժի ու մեր հարատևության։ Եվ եկեք խոստովանենք, եթե Կոմիտասը չլիներ, գուցե մեր ինքնությունը, այսինքն մենք, այսօր չլինեինք։ Դե ինչ, դուք լսեք մեր նախագծային աշխատանքը, իսկ ես լսեմ Կոմիտասի հրաշալի ստեղծագործությունները։ Ցտեսություն։